Հերոս Վիկտոր Յուզիխովիչն այսօր կդառնար 20 տարեկան։ Նրա ծննդյան օրը նշվել է այսօր Գյումրուտի 3 դպրոցում, Հերոսի անվամբ կոչված դասասենյակում։ Վիկտորը բռնցքամարտիկ էր, Հայաստանի պատանիների կրկնակի չեմպիոն, Եվրոպայի փոխչեմպիոն։ Ավարտել է Գյումրու Օլիմպիական մարզական քոլեջը, բռնցքամարտի Սպարտակ ակումբի անդամ էր։ Կարող էր ծառայել մարզական գումարտակում, բայց սեփական ցանկությամբ հրաժարվել էր, երազել է ժամկետային ծառայությունից հետո մնալ և ծառայել որպես հետախույզ։ Ընկերներն ու հարազատները ևս մեկ անգամ խնկարկել են դպրոցի դիմաց կառուցված հուշաքարի առջև։ Հայրենիքին պաշտպան դարձած, ամբողջ գիշեր ոտքի կանգնած, լուսադեմին կտան սպանված։ Ոգեպես ինքը մեզ հետ է, բայց ֆիզիկապես չկա, սիրելի ծնողներ, ձեզ եմ ասում այդ ամենը, մեր սրտի երախտիկի խոսքը ուղված ձեզ։ Փոքսել, փոքր խոսել այն չարաբաստիկ ապրիլյան դեպքերի մասին, որոնք որ խլեցին մեզանից մեր այն սիրելի երիտասարդներին, որոնք որ պետք է այսօր ավարտեն ծառայությունը կային, կյանքի և մեզ համար, բոլորիս համար դառնային այն կարևորովակը, որը պետք է շարունակեն իրենք։ Եվ տխրության և հպարտության օր։ Տխրության, որովհետև միջոցառումը, այնպես ինքն մեր լավ զավակի, մեր լավ երիտասարդի կորստյան կնի շրջանակներում է կազմակերպվել։ Ցանկալի կլիներ ինչ խոսք, լրացրուտը մենք կենտանի կերպով տոնեինք, բայց և հպարտությամբ, որովհետև ինքը կերտեց Հայոց պատմության նորանոր նորեջը,